Մեր դժվարությունները պատճառ չկի լինեն, ինչքան էլ ողբերգության մոտ լինեն, դրանք պատճառ չկի լինեն, որ մենք դրանց տակ կգենք, հակառակ, մեզ պետք է սովորեցնեն, թե ինչպիսին պետք է չլինենք, որ մեր տունը կարողանանք կառուցել. Այսպես ասում ես մեր Տեր Աստված։ Իս մկներ ով են։ Բայց ես չէի ասել դրա։ Ուր էի, հրապարակում էին, ուր էին, ազար։ Բարձանակ ժողովուրդ ջան։ Օրգով է։ Շաուների։ Հա։ Եթե միջոցները կան, կան բոլորը մի հնա։ Կա, որտեղ լեցուն մեքենա կա։ Դատարկ կա։ Մտամ բոլոր է։ Մտամ բոլոր չէ։ Ոնա, տեսնենք, եթե գնում են, հրամանը ABC Media-ի հարգելի հետևորդներ, տեղեկացնեմ, որ մենք այս պահին գտնվում ենք Բյուրականի հուշարձանի մոտ և քիչ հետո Տավուշահանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոսի գլխավորությամբ մասնակիցները շարժվում են ՀՄ-ում Հասկի Բյուրականի բնակավայր հանդիպելու աշտարակի բնակիչների հետ։ Բայց այդ ամբողջ ընթացքում հասել եմ։ Դե փորձել եմ, ինչքան հնարավոր է։ Հիմա դուք ձեր կապիտալիզացիայի հարաբերություններով շարժումը սկսել եք տանում։ Տեսեք, շատ մարդիկ մեծացել են։ Այս ժամանակվա երիտասարդները հիմա արդեն ընտեր ընտանի։ Ոմանք էլ բանում չեն գյուղում։ Դուրս են եկել տարբեր գործերով։ Ներքին հանդուն բոլորին հերթով հիշում են, որ մահացել ովը։ Զարմացած էին նա։ Սիրո մեջ է, սիրո մեջ ամեն ինչ։ Հաջողություն ջան, ես համար պաշտոն չի եղել։
սիրո մեջ, սիրո, այս մարդկանց ապրեքը գնահատում եմ։ Ձեր բոլոր շփումների ստեղծած ապրերով սկսենք շարժում ու ձեր տանում եք իմ մարզերով։ Հերթով մտնում որտեղ որ է։ Հարմացնում եք ձեր բոլոր հարաբերությունները։ Փորձում եմ, հա, մարդիկ իրանք են ազնիվ։ Այո, ազնիվ են։ 20 տարի, 25 տարի մարդ չեմ տեսել, մեկ էլ տնով տեղով գալիս եմ։ Ինչ ասեմ։ Մարդիկ ազնիվ են։ Հա, շատ։ Գնահատանք այդ մեծ օրտնություն, օրտնություն, շատ մեծ օրտնություն։ Հիմա շարժվում ենք, հակ հանդիպում է պլանավորում, թե բաց շփումներ։ Չէ, կլինի, գնանք մի հատ մերոնց։ Այլի մերոնց են։ Մեր այս շրջանի ժողովրդի հետ մի քիչ խոսեմ, պետք է իրենց հատիկ-հատիկ ասեմ ինչի մասին է եւ ինչ ենք անելու եւ իրենք որտեղ են։ Մեր փապակը դա է։ Այստեղ էլ կային բնակիչներ, որոնք սրտնեղած են այդ միջանձնային հարաբերություններից, որ շարունակում են ոմանք դեռ հակառակը համոզել։ Ասում են այդ ախտը մտել է մեր մեջ ու դուրս չի գալիս։ Նույնիսկ պատմության ուսուցիչներն են այդ մասին խոսում ու չեն հասկանում ինչերի վրա են հենց։ Սյուզի ջան, երբ որ ես ասում եմ թշնամության մասին, արժեքների փոփոխության մասին, բարիքի մասին, այս մարդիկ ի ժամանակին, երբ որ հիշում եմ այստեղ, չէ՞, տարաբնույթ խնդիրներ են ունեցել, ոչ մեկ չի կարող իդեալականացնել որևէ հասարակություն։ Մարդավան գյուղական համայնքները, որ ավելի խիտ են, ավելի փոքր են, հազար հարց կա, բայց թշնամություն չեն ունեցել։ Ինչ արծով թշնամություն, ասենք երկրի, չգիտեմ ինչ արծ, նույնիսկ եղել են ընդդիմադիրներ իրար, բան են եղել, բայց ոչ մի թշնամություն չեն ասել չափում։ Ընդդիմադիր են եղել, ես այստեղ տեսել եմ։ Ընդ որում ընտրությունների շրջանին եմ գնացել, մայիսի 25-26-ը, 25-ին էր ընտրությունը, խորհրդարանական, տեսել եմ։ Բայց վատնել եմ տեսել, քան վատ չէ։ Վատնել եմ տեսել, լավնել եմ տեսել այդ ընտրությունների շրջանին, բայց ատելություն չեմ տեսել։ Հա, մարդիկ այս կամ այն ձևով կաշկանդված են եղել, չգիտեմ ինչ են եղել, ինչ որ անցել ենք մենք բոլորս, բայց ատելությունը չեմ տեսել, որ գյուղում իրար նկատմամբ ատելությունն է։ Իդեպ ամենածանր գործը հենց այդ չի, մարդկանց միջանձնային հարաբերությունները, այդ հաշտությունը, մթնոլորտը պետք է փոխվի, մարդիկ շատ ավելի ծանր չի, դա քան հենց բուն իշխանապողությունը։ Այո, շատ ավելի հավատը վերաբանում, շատ ավելի ծանր է դա, բայց դա է միակ ճանապարհը։ Ամենամեծ խնդիրը հավատն է, որ ժողովուրդը միակ ճանապարհը դա է, ինքն իրանը լինելու, ինչ որ լինելու է։ Մենք էլ դաշտը որ ստեղծեն, մնացածը կլինի, մտածում եմ համակարծիքին լիարժեք է։ Ամեն դեպքում հավատն է, որ ժողովուրդը չի ու ամեն ինչ իր համար է։ Նորոգվում է հիմա այդ հավատը մարդկանց մեջ։ Մեր գնահատելու այս։ Ուզում են բան փոխել, հակված են փոխելու։ Գիտեք, ինչ կար, հասկանում եմ, որ հավատը կորել է, ուզում եմ, որ փոխեմ։ Դա հասկացնել, դե ամեն դեպքում ժամանակա պետք է, դա շատ երկար ժամանակա հատվածում էսի նստավեց ժողովրդի մեջ, էլի։ Իսկ ես հավատնում եմ, որ փոխվի։ Անպայման փոխվի։ Ատելություն, ատելություն։ Հանձնաժողով վստահված, բայց մենք իրար հետ շատ հակառակորդներ են եղել, կռվել են իրար հետ, ես ինչ են արել, անցել է մի ամիս, հետ եմ ասում, ընտրություններին կարող է իրար տվել, ջարդել, ծեցել, անցել է մի ամիս, այդ մարդիկ գնացել իրար հետ, հաշտվել են, նորից շարունակել են իրենց կյանքը։ Սա ուրիշ է։ Հիմա 6 տարի է անցել, իրարին ինչ ասես անում են։ Հեշտ կլի հետ քայքայված հարաբերությունները վերականգնել այդ մթնոլորտ, օրինակ եւ մթնոլորտ։ Ամենից փոքր։ Մայիսի 9-ին այդ մթնոլորտը համարյա քիսով չափ, եթե ոչ ավելի մաքրված է եղել, եւ հաղ տեխնոլոգներ կան, որ մտնում են դուք առնվազն 45% հասարակության միջազգային։ Ոչինչ։ Հիմա էլ հիմա էլ ունի։ Չէ, ես չեմ ասում, որ հիմա չկա, ես ասում եմ, որ Սյուզի ջան, դա այն պորտկումներ, որ մարդիկ սպասել են օրերով, ժամերով, ռոպեներով, եւ այդ պորտկումն է։ Հիմա այդ պորտկումը տարածվելու է եւ տարածվում է, այդ մարդիկ չեն վերացել, չեն վերանում, չեն փոխում, տարածվում են, շարունակում են։ Հիմա տեսեք, հենց օշականը ասեմ, քայլելով եկել ենք, չէ՞,
էլ մեքենայից, էլ խանութի դռան դեմից, էլ նստած մարդը, բոլորս ակնկալիք ունեն այդ փոփոխության, սա ամենակարևորն է, մնացածը կլինի, մնացածն էլ կախված է նաև թե մենք ինչքան հավատարիմ ու ազնիվ գտնվենք այդ փոփոխության ակնկալիքին։ Ես ինչ ասեմ, բանը կարելի է։ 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 Ես ինչ ասե